Գորշի Զեյմիա թատրի սկերշի երովնուլի նակրեպիս մխարդասաճերը չեկրեպիլեպի ամբոբերոմ պեղբուրդելեպի խոյլապեր սակետեպեն իմիսատույստրոմ իստորի ուլի մաչի շետքես։ Կարտոլ պեղբուրդելեպսի Սաստավուլի եմ ձեմի է ձալիան իշրելովան եմ ապերի դա ձանմատեմա սակարտորոս դա այմ թելի սուլի դա գուլիտ գուշեմ ատկերով սակարտորոս Մաշի եմ առա մոցինը աղդեք գունդից ձան փորմաշի է դա դիդի ալբատովիտ մովուգ է պտրա չամովետիտ կարելի դան այի ոնդան չամովետիտ ձան գավույս տորդեպա թումովիգ է պեն դրա չեմ գացխոբա դիլի դան զոգադած ռողավի էր ու էրովազ է գավետիտ մակ մանդիտան մողոլովուլ ձան կարգիա հատքմանդա մովիգ է դա սամի թորս մովուգ է չեմ դա ստրուլի ժինիտ բալաշիքով գորիդան, դա իմ էդիա չյենի բիճեպի գամարջույված մոյի պովեմ են դա սամքուլաս դայից են ջուպշի։ Սոտնուզ դա երցից լիս մերը գեիդան ատկմանուդա գուաքս մի կոնդա մոլոդին էբի մի աղծ ես դա։